Լրատվական թողարկումն է ազատության ուղիղ եթերում, այսօր կեսօրին Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը ժամանեց Իսրայել, կեսօրին Բեն Գուրիոնի անվան միջազգային օդանավակայանում Իսրայելի բարձրաստիճան այրերը պաշտոնյաները դիմավորեցին Միացյալ Նահանգների նախագահին եւ արդեն առաջիկայում սպասվում են առանձին հանդիպումներ Իսրայելի ղեկավար կազմի հետ, իսկ վաղը արդեն Միացյալ Նահանգների նախագահը կլինի Պաղեստինում եւ կհանդիպի Պաղեստինի առաջնորդի հետ։ Բայց մինչ այդ այսօր արդեն սպասվում են մի շարք հանդիպումներ Իսրայելում, այս պահին ուղիղ միացմամբ տեղափոխվում ենք Իսրայել Թել Ավիվից իմ գործընկեր Ազատության հայկական ծառայության լրագրող Արտյոմ Չերնամորյանն է ուղիղ միացմամբ մեզ միացել։ Ողջույն Արտյոմ։ Պաստորեն, Միացյալ Նահանգների նախագահը արդեն այսօր կեսօրին ժամանեց Իսրայել, նախ ուզում եմ իմանամ, հա, մինչ պաշտոնական մյուս հանդիպումներին անցնել, ինչ կարևորություն ընդհանրապես ունի Միացյալ Նահանգների նախագահի այցը այս պահին Իսրայել։ Ուշագրավն այն է, որ երեք Իսրայելում տոնում էին Երուսաղեմի վերամիավորման 50-ամյակը, ու Իսրայելում շատ մեծ հույսեր են փայփայում ԱՄՆ-ի նախագահի հետ այցելության հետ կապված, սա շատ կարևոր է Իսրայելում։ Եվ բոլորը միանշանակ պարոն նախագահի այցելությունը պատմական են բնորոշում։ Իրոք պատմական, տեսեք 2013 թվականին, երբ Բարակ Օբաման էր ժամանել Իսրայել, նման հետաքրքրություն ԱՄՆ-ի նախկին նախագահին նկատմամբ չկա, բայց այս անգամ չգիտես ինչու ամբողջ ազգը, ժողովուրդը այսպեսի սրտի թրթիրով սպասում էր նախագահ Թրամփին, բոլորը խաղաղություն են ուզում մերձավոր արևելքում ի վերջո եւ հույսեր են փայփայում, որ պարոն նախագահ ինչ որ կերպ կարող է առաջ մղել այս խաղաղության գործընթացը։ Գիտեք նաեւ, որ վաղը տեղի ունենալու նաեւ հանդիպում Պաղեստինյան կառավարության ղեկավարության հետ, եւ իհարկե այսօր նաեւ երեկոյան ժամը 6-ից հետո պաշտոնական հանդիպում է տեղ ունենալու Բենյամին Նեթանյահուի Իսրայելի վարչապետի, ուրեմն նստավայրում, որտեղ քննարկվում են բոլոր խնդիրները։ Հովանես, շատ լավ, Արտյոմ, մենք մինչ նախագահի ժամանումը, Դոնալդ Թրամփի ժամանումը Իսրայել մամուլը գրում էր, որ իսրայելական կողմը մի շարք զիջումներ է գնացել Պաղեստինի համար, ինչը կախված է նաև ներողություն Միացյալ Նահանգների նախագահի պահանջով, հա, մասնավորապես իսրայելական մամուլներ այս մասին խոսքում, խոսքը ինչ զիջումների մասին է ընդհանրապես գնում։ Գիտեք ինչ, այստեղ իրոք, որ խոսքը գնում են տարբեր տեսակի տնտեսական զիջումների մասին, որ պետք է թույլատրեն, ասենք, արաբական ինքնավար մարզում Պաղեստինում ստեղծեն այսպես կոչված արդյունաբերական շրջաններ, որտեղ մարդիկ կարողանան մի փոքր շունչ քաշեն, կարողանան իրոք աշխատատեղեր ունենան եւ աշխատեն։ Այսօրվա դրությամբ, ասենք, եթե ինչ որ մի հաբեկչական գործողություն է տեղ ունենում Իսրայելում, ասենք, այս կամ այն Պաղեստինյան արաբի կողմից իրականացված, ապա այդ դեպքում ողջ հսկի ճանցագրային կետերը փակվում են, ժողովրդի մի մասը հնարավորություն չի ստանում գալ, ասենք, Երուսաղեմ կամ հարակից շրջաններ աշխատելու եւ վերադառնելու հետ Պաղեստին։ Այս առումով, ասենք, տնտեսական առումով նման զիջումները իրոք դրական կարող են դեր խաղալ այս հակամարտության գուցե տնտեսական, ասենք, պահի կարգավորման վրա, այսպես ասենք, բայց ասել, որ ողջ իսրայելյան մամուլը ամբողջությամբ այսօր բարձրաձայնում է իսրայելյան կողմի, ուրեմն, զիջումների մասին, իրապես սխալ կլինի, որովհետև այսօր բոլորը ավելի շատ խոսում են հետագա անելիքների, խաղաղության գործընթացի եւ նման, ասենք, հիմնախնդիրների մասին։ Իդեպ պետք է ասեմ, որ այսօր բացառիկ, ուրեմն, անվտանգության միջոցառումներ են ձեռք առել հայական, ուրեմն, թե ոստիկանությունը, թե սահմանապահ ուժերը եւ ոչ, ասենք, Երուսաղեմ Թել Ավիվ տանող ավտոմայրուղին մի քանի ժամ փակ էր, Երուսաղեմի հին քաղաքը ամբողջությամբ փակ էր, այս պահին մոտ կես ժամ առաջ ավարտվեց հանդիպումը Իսրայելի նախագահի նստավայրում պարոն Թրամփի, եւ այնուհետեւ նրանք ուղևորվելու են դեպի հին քաղաք, որտեղ այցելությունը տեղի ունենալու Երուսաղեմի Սուրբ Հավության տաճար։ Իդեպ ասեմ, որ Սուրբ Հավության տաճարի հենց մուտքի մոտ Ամերիկայի նախագահի, ուրեմն, ղեկավարած պատվիրակությանը նաեւ դիմավորելու է Երուսաղեմի հայոց պատրիարք Նուրհան արքեպիսկոպոս Մանուկյանը, հունական պատրիարքը եւ ֆրանցիսկան համայնքի ղեկավարը։ Այնուհետև նրանք մուտք են գործելու Սուրբ Հարության տաճար, որտեղ շրջելուց հետո տեղի ունենալու մոտ 20 րոպե տևողության փոքրիկ հոգևոր, ուրեմն, միջոցառում, եւ ի պատիվ մեզ
Երուսաղեմի ուրեմն ժառանգավորած վարժարանի սաները եւ բացելու են այս միջոցառումը։ Հովանես, Արդյոմ, նաև կեսորին, երբ ժամանեց Թրամփը Երուսաղեմ, Բենգուրիոնի օդանավակայանում էր նաև նորից արդեն հայոց պատրիարք Նուրհան արքեպիսկոպոս Մանուկյանը, հա, ի վերջո հոգևոր առաջնորդները ինչ են անում նախագահի դիմավորման արարողության նպատակը, որն է դրա։ Ուրեմն տեսա, քանի որ Երուսաղեմը դերևս չի ճանաչվել որպես, ասենք, չունի միջազգային ստատուս, որպես միջազգայինորեն ճանաչված մայրաքաղաք չի, ես սրան գումարած նաև Իսրայելում, ինչպես գիտեք, կան հարավանություններ, երեք քրիստոնեական հարավանություններ, ուրեմն Երուսաղեմի հայոց պատրիարքարանն է, լատինաս պատրիարքարանն է եւ հունաս պատրիարքարանն է, ուստի բոլոր եւ մահմեդական եւ քրիստոնեական բոլոր առաջնորդները ավանդության համաձայն բոլորը ցանկացած բարձրաստիճան նման, ասենք Ամերիկայի միացյալ նախագահի նման թյուրի այցելության ժամանակ բոլորը հրավիրվում են Իսրայելի Բենգուրիոնի անվան միջազգային օդանավակայան, որտեղ նրանց պատիվ են ձեռնում առանձին շնորհավորել, դիմավորել, ասենք, Իսրայելի ազգային պատվարժան հյուրին։ Չպետք է ասել, որ, ասենք, նման պատվին արժանանում են Իսրայելի ժամանող բոլոր նախագահները։ Յուրաքանչյուր օր այս կամ այն պետության մի նախագահ, վարչապետ կամ արտաքին գործերի նախարար բազմաթիվ հանդիպումներ են տեղ ունենալու, տեղ ունենում ներողություն, եւ ամեն անգամ, ասենք, հայոց պատրիարքը կամ, ասենք, լատինաս պատրիարքը չեն ժամանում օդանավակայան։ Սա տեղ ունենում միայն Ամերիկայի միացյալ նահանգների նախագահի այցելության ժամանակ։ Անցյալ անգամ, օրինակ, 2013 թվականի, երբ մենք հենց անմիջապես օդանավակայանից լուսաբանում ենք այս Բարակ Օբամայի այցելությունը Իսրայել Թել Ավիվ, այն ժամանակ, ուրեմն, լուսահարապետ Սևան Սրբազաններ Արիբյան արքեպիսկոպոս անձամբ ինքներ ողջունում պարոն Բարակ Օբամային։ Այս անգամ ինք պատրիարք անձամբ որոշեց ներկա գտնվել եւ իր բարեմաղթանքներն ու ողջունները հղել ԱՄՆ-ի նախագահին։ Հավանես, Արտյոմ, նաև մի այսպիսի, քանի որ անցած անգամ էլ նույնպես լուսաբանել արդեն Բարակ Օբամայի այցը, արդյոք հայոց թեմի առաջնորդը հնարավորություն ունենում է նախորդ անգամվա օրինակով ելնելով, հա, այս անգամ հնարավորություն կունենա առանձին զրուցել նախագահի հետ, գուցե ինչ-որ հարցեր բարձրացնել հայկական համայնքին ուզող Իսրայելի։ Ցավոք, սրտի ժամանակացույց ԱՄՆ-ի նախագահների այնքան խիտ է եւ ցանկացած պահի անընդհատ փոփոխությունների է ենթարկվում։ Պատկերացրեք, մինչև կես գիշեր սպասում էինք, որ անընդհատ ինչ-որ փոփոխություններ են լինելու, եւ այդպես էլ տեղ ունեցավ, բազմաթիվ հանդիպումներ չեղարկվեցին, բազմաթիվ ճաշկերույթներ, զեկույցներ, ելույթներ ամբողջությամբ հանվեցին ծրագրից։ Ամերիկյան կոմիսիա բացատրում է զուտ անվտանգության նկատառումներից ելնելով, եւ ցավոք սրտի առանձին հանդիպում քրիստոնեական համայնքների ղեկավարների հետ նախատեսված չի։ Ուղղակի պարոն Թրամփը շատ կարճ, մոտ 20 րոպե տևողությամբ լինելու է Սուրբ Հայության տաճարում, այնտեղից ուղևորվելու է դեպի Լացի պատ, որտեղ եւս մի 10-15 րոպե ամենը դադար է, այսինքն ներողություն այցելելու է Լացի պատ, եւ մի 10-15 րոպե դադարից հետո վերադառնալու է արդեն ես տեղին ունենալու արդեն պաշտոնական հանդիպումները Բենյամին Նաթանյահուի հետ։ Շատ լավ, շնորհակալ եմ, Արտյոմ Չերնամորյաններ Թել Ավիվից ուղիղ միացմամբ։ Հիշեցնեմ, այսօր կեսօրին Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը ժամանեց Իսրայել։ Իմ գործընկերը կշարունակի հետևել Միացյալ Նահանգների նախագահի այցին մերձավոր արևելք։